Գևորգյան հոգևոր ճեմարան առաջին անգամ ոտք դրած սաները ձևավորված ավանդույթի համաձայն հանդիպում են ամենայն հայոց կաթողիկոսի հետ, ստանում նրա օրհնությունը։ Այս տարի Գևորգյան հոգևոր ճեմարան ոտք է դրել 18, Սևանի Վազգենյան դպրանոց 17 նոր ուսանող։ Նրանք Հայաստանի տարբեր մարզերից են, մի քանիսն էլ Հարիջի Թրբանջյան ընծայրանից։ Առաջին լսարանի սաներին ուղեկցում էր Գևորգյան հոգևոր ճեմարանի տեսուչ Գարեգին Վարդապետ Համբարձումյանը։ Հայր Սուրբը հուզմունքով վերհիշեց ամենայն հայոց կաթողիկոսի հետ իր առաջին հանդիպումը։ Բոլորի մոտ այդ սրտի թրթիրը կա իհարկե, եւ դա բնական է եւ ուրախալի է, որովհետեւ այդ թրթիրով է, որ նրանք հուզված, բայց եւ ոգևորված պետք է շարունակեն իրենց կրթությունը։ Վեհապար Հայրապետը ծանոթացավ առաջին լսարանի բոլոր սաների հետ, ոմանց գրավել է ճեմարանի հեղինակությունը եւ բազմակողմանի կրթության հնարավորությունը, մյուսներին հոգևորական դառնալու հեռանկարը։ Գևորգ Մկրտչյանը Սյունիքի մարզի Տաթև գյուղից է։ Ճեմարան ընդունվել է Հարիջի Թրբանջյան ընծայրանն ավարտելուց հետո։ Տաթևի վանքի վանահայր Հայր Միքայելը հոգևորականի լավագույն օրինակն է նրա համար։ Դեռ մանկուս առել եմ եկեղեցում եւ դեռ այդ փոքր հասակից էլ միշտ ձգտել եմ դառնալ հոգևորական։ Անշուշտ իմ աչքի առաջ ունեի լավ հոգևորականի տիպար, որն էլ այսպես ասած ուղղորդեց ինձ։ Արման Բուդարջյանն ասում է, ճեմարան ընդունվելու լուրը ընտանիքի անդամներին ուրախացրել է։ Հոգևոր բուհ է ընդունվել Երևանի ինֆորմատիկայի պետական քոլեջն ու Սայաթնովայի անվան երաժշտական դպրոցն ավարտելուց հետո։ Սպարտակ Սահակյանն էլ հետաքրքրվում է հայոց պատմությամբ։ 15 տարեկանից քահանայի թույլտվությամբ ծառայել է Շիրակի մարզի Ազատանի Սուրբ Հարություն եկեղեցում։ Ամենայն հայոց կաթողիկոսը պատգամեց հետևել Փրկչի եւ հայ եկեղեցու լուսավոր վարդապետների օրինակին։ Ամենայն նախանձախնդրությամբ ու նվիրումով ծառայել հայոց եկեղեցուն եւ ժողովրդին։ Արժևորեք ժամանակն ու անբարեք գիտելիքներ, որպեսզի պատրաստ լինեք բոլոր դժվարություններին։ Դյուրին չէ հոգևորականի ծառայությունը, եթե չունեք սեր եւ նվիրում ազգի ու հայրենիքի նկատմամբ, ասաց հայոց հայրապետը։ Նա հորդորեց օգտագործել ընձեռնված հնարավորությունը, որովհետեւ Գևորգյանում սովորելը բացառիկ շնոր ու պատիվ է։ Իսկ գիտելիքն ու փորձառությունը հիմնել աղոթքի հոգևոր ապրումների մշտավար հավատի վրա։ Վեհապար հերապետի խորհրդից հետո մեծ մտածելու տեղիք ունեմ այժմ, որովհետև երբ գալիս էի ճեմարան եւ մինչ այժմ երբ սովորում էի, ունեի այլ հայացքներ, իսկ այժմ ավելի պարտավորեցնող է իմ սովորելը, ապրելը այստեղ։ Հոգևորական անմասն չպետք է մնա հայ եւ համաշխարհային մշակույթից, ուստի մշտապես նրանք կատարում են այցելություններ, թատրոններ, օպերաներ, ուրեմն նաեւ պատկերասրահներ, ինչպես նաեւ զանազան այլ միջոցառումներ, սպորտային հանդիպումներ, այլ բուհերի ներկայացուցիչների հետ, ուրեմն շփումը նաեւ լավ է, շատ բավական ակտիվ է այլ բուհերի հետ եւ հատկապես միջբուհական այցելությունների մակարդակով, եւ կարծում եմ, որ այս ամենը օգնում է, որպեսզի ապագային նրանք ավելի կողմնորոշվեն իրենց ծառայության մեջ, թե հովվական ծառայությունը ինչպիսի մարտահրավերներ ունի եւ նաեւ ինչպիսի բերկրանքներ եւ օրհնություններ ունի իր հետ։ Նորին սրբությունը պահպանիչ աղոթք կարդաց առաջին լսարանցիների համար եւ նրանց նոր կտակարաններ նվիրեց։ Մարի Խաչատրյան, Գևոր Կավակյան, Եկեղեցական կյանք։